Ես հարգելի արդենտիրներ, հետ միջոր էի ժամը 4-ն է, Future Angels սկսինք հայերեն լուրերու հաղորդումը, նախ կփոխանցենք խորակիրները։ Խորհրդարանի մեջ կքննարկվի համացանցի հարցը, իսկ կառավարությունը կհայտարարի 64 տարեկանը հատած քաղաքացիներուն բժշկական ապահովագրության ծրագիրը։ Հայաստանի մեջ արդեն մոտ 60 ժամ է ի վեր կշարունակվի ոստիկանական քունթի կրավման գործողությունը։ Գացինով և թանագով հարցագում քնածկիմը ուղևորներուն վրա հարավային Գերմանիո մեջ իսլամական պետությունը կստանցնե պատասխանատվությունը։ Գանցնինք մանրամասնություններուն։ Աբորինի համացանցի տղտարարը, որ բաժնված է զանազան հատվածներու, կընթանա թադական անհրաժեշտ ընթացակարգերով։ Այս մասին հայտարարեց ընդհանուր հանդախազ Սամիր Համուդ խորհրդարանի հաղորդակցությանց և դեղեկատվությանց մնայուն հանձնաժողովի նիստի ընթացքին, որ քննարկեց Աբորինի համացանցի հարցը հաղորդակցությանց միջոցներու նախարար Բուտրոս Հարբի ներկայությամբ։ Հանձնաժողովի նախագահ երեսփոխան Հասան Ֆադլալլա հայտարարեց, որ իրենք գադարած են հանձնաժողովին վստահված աշխատանքը և կշարունակեն թղթաձրարը հետապնդել մինչև բոլոր պատասխանատուներուն բացահայտումը և բաժումը։ Ֆադլալլա նշեց, որ հանձնաժողովը նաև քննարկած է Աբորինի համացանցի ծառայություններու հարցով լիբանան բերված սարքավորումներու հարցը և որոշած է հետապնդել մաքսային ծառայություններու այն անդամները, որոնք թյուրացուցած էին սարքերու լիբանան մուտքը։ Նաև պիտի հետապնդվին Աբորինի համացանցի սենյակներու շրջաններուն մեջ գործող ապահովական ուժերը, որոնք չէին գրծած կան խարկիլել Աբորինի ծառայություններու մատուցումը։ Հանձնաժողովը ելևմուտքի և արդարադատության նախարարություններու պատգան մարմիններուն գոչ ուղեց արժևորել Աբորինի համացանցի պատճառով պետության հասած նյութական վնասներու գումարը։ Վարչապետարանին մեջ տեղի ունեցած հանդիսության ընթացքին վարչապետ Թեմմեմ Սելեմ լիբանանցիները շնորհավորեց 64 տարեկանը հատած լիբանանցիներուն բժշկական ծառայություններու մատուցման որոշումի հրապարակումին արդիվ։ Նշյալ ծրագրի հայտարարության հանդիսության ներկա գտնվեցան առողջապահության և ելևմուտքի նախարարները։ Ելևմուտքի նախարարը թրագան որակեց ծրագիրը և մաղթեց, որ անհաջողի և ընդարձակվի, ներառելով առողջապահական այլ ծառայություններ եւս։ Սելեմ իր գարկին հայտարարեց, որ լիբանան պետական բյուջեի նախագիծը մշակած պիտի ըլլա հաջորդ 2 կամ 3 ամիսներու ընթացքին։ Առողջապահության նախարար Ուաել Աբու Ֆաուր իր գարկին բացահայտեց նշյալ ծրագրին կարևորությունը, իսկ ելևմուտքի նախարարը նշեց, որ այս ծրագիրը կբարունագե որոշ վտանգներ։ Հիվանդանոցներու սենդիկայի նախագահ Սլեյմեն Հարուն իր գարկին հայտարարեց, որ տնտեսական և տրամական այս դժվարին կացության մեջ նման որոշում առնելը քաջություն է, սակայն անհրաժեշտ է ճիշտ քայլերով ձեռնարկել հաջող ցնելու համար այս առողջապահական փաթեթը։ Վարչապետ Թեմմեմ Սելեմ վարչապետարանին մեջ ընդունեց Բեյրութի մոտ Միացյալ Նահանգներու նորանշանակ դեսպան Էլիզաբետ Ռիչարդին, որուն հետ քննարկեց երկ կողմանի ընդհանուր հարաբերությունները, ամրապնդելու միջոցները, ինչպես նաև շրջանային զարգացումները և հագամարտությունները լուծելու միջոցները։ Ռիչարդ դեսակցութենեն ետ խոսքը փոխանցեց լիբանանցիներուն, որուն մեջ հաստատեց, որ լիբանան առանցինը չէ, այլ Միացյալ Նահանգներ կգանկնի Բեյրութի իշխանություններուն և ժողովրդին գողքին թեմ տնելու համար վտանգներուն և վերահաստատելու ապահով և գայուն լիբանանը։ Սելեմ նաև ընդունեց Ֆաթահ շարժումի կենտրոնական հանձնախումբի անդամ Ազամ Ահմեդը, որուն հետ քննարկեց քաղաքական ընդհանուր զարգացումները, պաղեստինյան զարգացումները և խաղաղության բանակցություններու նորակույն իրադարձությունները։ Դեսակցության ընթացքին նաև քննարկվեցան պաղեստինցի քաղաքականերուն օգնություններու դրամատրման միջոցները։ Սայդայի պաղեստինյան Այն ալ-Հելուի քաղաքագայանին մեջ տեղի ունեցավ հրացքություն, որուն հետևանքով սպաննվեցավ պաղեստինցիմը և վիրավորվեցավ երեխամը։ Շրջանի հեղինակությունները իսկույն հաղորդակցություններ կատարեցին վերջ դալու համար լարված թրության և փանալու հետաքննություն։ Երեսփոխան Բահի ալ-Հարիրի Այն ալ-Հելուի զարգացումները քննարկեց պաղեստինյան և իսլամական գազմագերպություններու ներկայացուցիչներուն հետ, վտանգավոր համարելով քաղաքագայանին մեջ տեղի ունեցած միջաթեբերը։ Դեղական պատասխանատուները նշեցին, որ գացությունը ընդհանուր առմամբ գայուն է պաղեստինյան գազմագերպություններուն միջև համակորձակցության շնորհիվ։ Եվ այժմ գնթադենք մեր հաղորդումը և ուղիղ եթերով գանցնենք Լահեի, ուր կշարունակվի լիբանանի հադուկ միջազգային թադագան Ադյանի աշխատանքները։